Bazmitsız հայտարարել ենք եւ չենք օգնում հայտարարել, որ մեզ համար նույնքան կարեւոր է հանրակրի լեգիտիմությունը, որքան այո ասելը, որովհետեւ մեզ պետք է, որ ժողովուրդը գիտակցված գնա այս քվեարկությանը, հասկանալով, որ սա իր ապագայի հետ կապված խնդիր է, եւ այո ասի, հասկանալով ինչին է այո ասում եւ ինչին է ոչ ասում։ Եվ բնականաբար սա ենթադրում է, որ մենք մեր ողջ հնարավորություններով, իսկ դաշնակցությունը թերևս այն բացառիկ կուսակցություններից է, որ նաև ընդդիմություն լինելով պահպանել է հնարավորությունը բոլոր տեղամասերում իր ներկայությունը ունենալու։ Մենք ունենալու ենք մեր ներկայությունը բոլոր տեղամասերում եւ հետեւելու ենք, որպեսզի հանրակրեն անցնի օրենքի պահանջներին համապատասխան։ Արդեն իսկ ընդդիմությունը ասում է, որ կեղծիքների մասին ահազանգ էր կամ մարդկանց ստիպում են անձնագրերի տվյալներ ներկայացնել։ Կեղծիքները, եթե լինեն, մենք նախ կանխելու ենք մեր հնարավորություններով, հայտարարություններով, կանխարգելիչ գործողություններով։ Բայց այսինքն դուք դեմ եք գնալու ձեր դաշնակից հանրապետականին այսօրվա։ Ես չեմ կարծում, որ մեր դաշնակից հանրապետականը որոշել է սեպարատ մեզնից անկախ կեղծիքներ անի, եւ մենք համաձայնվել ենք նման ձևով իրար հետ համագործակցելու։ Այդպիսի բան տեղի չունի։ Այսինքն, եթե կեղծիքներ լինեն, պիտի համաձայնեցված կեղծիքներ լինեն։ Մենք կեղծիքների դեմ պայքարելու ենք։ Իսկ այդ հարցում համագործակցելու եք ընդդիմության հետ։ Մենք բոլորի հետ ենք համագործակցում, ովքեր որ իսկապես պայքարում են կեղծիքների դեմ, եւ միշտ ենք դա արել, անկախ նրանից մենք եղել ենք իշխանություն, թե ոչ։ Նույնը կարելի էր ասել այն ժամանակ, երբ որ մենք կոալիցիայի մեջ էինք եւ համարվեր, որ մենք բոլորս նույն դաշտում ենք աշխատում, իշխանության դաշտում ենք աշխատում, պետք է աչքերը փակենք եւ այլ եւ այլ, բայց երբեք այդպիսի փաստ չի արձանագրվել, որքան էլ դա ուզեցել են մեզ վերագրել։ Բայց մենք միշտ շատ անկեղծ եւ հստակ գնահատականներ ենք տվել ամեն ընտրությունից հետո, վերհանելով նաեւ այն բոլոր կեղծիքներն ու թերությունները, որոնք եղել են։ Կարծում եք, ոչի կողմնակիցները ձեզ կվստահեն, քանի որ այսօր դուք այո քարոզողների մեջ եք եւ իշխանության կողքին եք։ Ոչի կողմնակիցները թող իրենք իրենց վստահեն, համախմբվեն, իրար հետ որոշեն ինչ են անում, նույն բանն ասեն, նույն բանն անեն, թող այդ ամենը կարողանան անել, նոր փորձեն ուրիշների վստահելու կամ չվստահելու իրավունք վաստակել։ Այդպիսի մակարդակ ես չեմ տեսնում քաղաքական այդ ուժերի մեջ, որ պետք է սպասեմ, թե իրենք ինձ վստահում են, թե չեն վստահում։ Ես անցած ճանապարհ ունեմ, որպես կուսակցություն մենք այդ ամենը անցել ենք եւ ապացուցել ենք մեր հետևողական եւ սկզբունքային լինելը։ Որևէ վստահության կարիք որևէ մեկի կողմից մենք չունենք։ Պարոն Ռուսնամյան, ինչու այնքան էլ տեսանելի պայքար չեք տանում այոյի համար։ Այո, քարոշությունը, դաշնակցությունը սկսել է 90-ականներից։ Եթե այդքան ժամանակ այո ենք քարոզում չեք տեսել, ուրեմն չեք էլ տեսնի 90 օրվա մեջ, 90 ժամվա մեջ չեք տեսնի։ Հանրապետականը գոհ է ձեր ջանքերից։ Հանրապետականի համար չենք մենք սա անում, որ գոհ լինի կամ գոհ չլինի։ Մենք մեր երկրի, մեր ժողովրդի համար ենք անում եւ վստահ ենք, որ այս անգամ, եթե մեր ժողովուրդը հետեւելով դաշնակցության սկզբունքային պահվածքին գնա եւ այո ասի, իսկապես այն նոր Հայաստան այդտեղ կլինի։ Այսինքն նաև նոր կոալիցիա կլինի, չէ՞, դաշնակցության եւ հանրապետականի միջև։ Դաշնակցությունը կոալիցիա կազմի բոլոր նրանց հետ, ովքեր 7 կետերի համապատասխան գործում են։